Բարև ձեզ։ Հենց նոր ուղարկեցի դիպլոմային աշխատանքս ու դուրս եմ գալիս մանգալու առավոտյան ինձ անձրև է, իսկ հիմա սենց արևա դուրս եկա, սենց ասում է Էմիլիա, արի դուրս։ Ու խնդրում եմ գնահատել իմ այսօրվա լուքը։ Այսպես։ Եվ ես հագել եմ յուբկա, որը կտեսնեք հետո full outfit-ը ցույց տալու ժամանակ։ Ես էլ իմ քուիրիկը ինքնին դուրս գալիս։ Քրոջս եմ սպասում, այո։ Զիբլապաս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կասեք ձեր outfit-ը ինչից է բաղկացած եւ որտեղից եք գնել։ Ուրեմն ասեմ, ակնոցներս պատվիրել եմ Wildberries-ից։ Ումս սա գնել եմ Wildberries-ից։ Ընդամենը 3 եվրոյով։ Ահա։ Նույնը սովորական սպիտակ թիշերտը։ Wildberries-ն երևի, այո։ Սա վզնոցը, որը անվճար եմ վերցրել swap party-ից։ Այստեղ կազմակերպած այս կիսաշրջած գեստս Wildberries-ից էլի գնել եմ 9 եվրոյով 4000 դրամ մոտավորապես, կեդերս իջն դեմ են, սպիտակ նասկիներս էլ ինչ-որ միտեղից 200 դրամանոց երևի, բայց սա կսեմ Stradivarius-ից է։ Իսկ եղունգները? Եղունգները Nail Lilith։ Շնորհակալություն, հաջողություն։ Ափսոս եմ էլ։ Մատրեշ չնկարեմ։ Արդեն իմ խմած վերջացրած մաթչա լատեն, ինչպես գիտեք, իմ ամենասիրելին, եւ չուրոս ենք վերցրել։ Հիմա կփորձենք։ Թթի հոտ ես։ Չեմ սիրում թութ, ընդհանրապես չեմ սիրում։ Ու եղանակը ավելի պատացավ, ես ինձ տնից դուրս է եկել, օրև, կայֆ, բան, ասի երևի էլ անձրև չի գա, ու նայեցի այդ եղանակի տեսությունն էլ, էլի ցույց է տալի, որ անձրև չի լինելու, ու հիմա նայում եմ, ասես անպամած ու անձրև է գալի, հենց հիմա մենք անձրևի տակով ենք քայլում, ու հույս ունենք, որ ավելի չի ուժեղանա։ Ես տաքսի եմ։ Ինչպեսի տեսք ունեն content creator-ները։ Մենք եւս բոլոր մարդիկ եկել ենք անձմիտակ անձրևից պաշտպանվելու համար։ Նա տեսեք ինքան է թրջվել ամբողջ այս վերնաշապիկս, որ թափանցում է։ Ջրի մեջ կորած ենք։ Ես շոկոլադ չեմ ուտում, բայց ես թթու կոնֆետների համար գժվում եմ։ Երբ մաման ասեց չէ։ Ոնց հասկացաք, մենք մտել ենք City, որտեղ մի քիչ չորանանք, ես կասեի, այնենց ենք թրջվել ոտից գլուխ։ Այդպես երեքս հիմա սպասում ենք գոնե անձրևը մի քիչ թեթևանա, որ կարողանանք դուրս գանք, գոնե քայլենք, թե չէ լավ ուժեղացել էր, ու դուք համեմատ եք առավոտվա, ասենց արև, կայֆ, ընտիր եղանակ ու հիմիկվա անձրևը։ Հիշում եք ոնց էի ես տնից դուրս եկել այսօր ու հիմա անձրևից հետո։ Մեկ էլ ստեղ ուզում եմ ասեմ, որ անցած վլոգը գցելուց հետո այդքան մեծ սեր, այդքան աջակցություն, որ դուք ցույց եք տալիս,
Ես չի սպասում, լուրջ եմ ասում, նեն զարմացած էի, բայց շատ ուրախ եմ։ Բոլորին պաչիկներ եմ ուղարկում ու մի հատ մեծ շնորհակալություն իմ բոլոր հետևորդներին, բոլոր կոմենտներ գրողներին։ Այս անձրևոտ օրվանից հետո հաջողություն ենք անում Աշխենին։ Բարի լույս։ Ես չեմ լացում, մի մտածեք, ինձ նոր աչքերիս մեջ այն կաթիլներից կաթացրեցի, որտեղ առավոտվանից համակարգչի առջև էի, բայց այսօր առավոտից իրականում ոչ մի պրոդուկտիվ բան այդպես չեմ արել, որովհետև ես անթադ ծրված եմ ինչ-որ ու նոր հիմա մի պատմություն պատմեմ, մտա հեռախոսից մեջ այդ մոբայլ բանկինգները, բանկը, որ հեռախոսից application-ն է իր, ինձ Face ID-ով ա դա, ինքը միանգամից ոնց որ մուտք ա գործում, ուսսսսսս մուտք գործեց, կեսից կախեց համակարգը ու ցույց տալիս, որ ձեր application-ը ծրագիրը պետք է թարմացնել Face ID-ն անցնելու ընթացքում, ասես մի 50 անգամ ինձ նամակ ա գալի SMS հեռախոսից, որ ուզում են մուտք գործել ձեր mobile banking, ուզում են մուտք գործել, սա ձեր կոդն է, ոչ մեկի չտակ այս կոդը, այսինքն նամակներ ա գալի ու տենց կախում ա, թարմացնում եմ այդ application-ը, ծրագիրը վերջապես նորից ուզում եմ մուտք գործել, ուզում եմ մուտք գործել ու ասում ա, որ իմ հաշիվը արգելափակված է, like սանգում եմ բանկ, երկար սպասում եմ, չեն վերցնում, like վերջում ասում են մենք ձեզ կզանգահարենք, ձեր հեռախոսահամարը մեզ մոտ նշվեց, like եւ ես արդեն սպասում եմ 1 ժամ ավել ու ինձ դեռ չեն զանգել, like ու ես այդպես չեմ կարողանում միշտ իմ գումարը օգտագործել հաշվից, որովհետեւ արգելափակված եմ իրենց վատ ծրագրավորողների պատճառով, like ումուեմ Ինչպես միշտ, իմ վլոգը վլոգ չի առանց ինչի։ Այո, մինի unboxing-ների։ Սա Wildberries-ից պատվերը, սա եկել ու հիմա միասին unboxing ենք անում։ Ուրեմն, սա Wildberries-ից պատվերն է, իսկ այս հատվածում այսօր հոլ եմ նկարել, այսպիսի ակնոցներ են, որակը շատ լավ նկարամ ասեմ, ու սա պատվերել եմ ընդամենը 2000 դրամով։ Արտիկուլը կամ link-ը կթողնեմ նկարագրությունների բաժնում վիդեոյի։ Դուրս շատ է եկել։ Շատ սիրուն են ու մոդայիկ։ Ես արդեն պատրաստ եմ ու կրկին տանից դուրս եմ գալիս, ու այս մի շաբաթի ինչ որ անձրևներ են ուժեղ ու ինչպես անցած օրը հիմա տանից դուրս եմ գալու, ահագոր ամպեր է հավաքված, սպասում ենք անձրևի, բայց այս անգամ մենք արդեն զինված ենք դուրս գալիս, այսինքն պայուսակի մեջ ինչ ունենք, զոնտիկ, ես խոսք էի տվել, որ այս մի վլոգիս մեջ բարևելու եմ իմ հետևորդներին, ովքեր ամենաակտիվն են, ու ուզում եմ հիմա բարևել Էմին ու Ալային, միշտ ինձ կոմենտներ գրելու համար ու միշտ ակտիվ լինելու համար իմ վիդեոների մեկնաբանություններում։ Եկել ենք կենտրոն ու պատահական ինչ-որ հանդեսի ենք եկել հասել, հանդեսի մեջ ենք ընկել։ Պապին 45 աստիճան, 90 աստիճան բոտերը դեղված, տղամարդը չի կարում իրան հանը, բայց աստիճը հանը։ Այս ինչ վինտաժ, այս կողմն էլ կա, տեսեք, վինտաժ։ Եթե ես լինեի քոֆի շոփ։ Կասեք ինչի եմ ես ակնոցրել, երբ որ արև չկա, որովհետև ահա որ քամի է ու փոշի, ու ամբողջը լցվում է աչքերիս մեջ, բայց նենց չի որ 100% օգնում է, բայց օգնում է մի քիչ։ Մենակ եթե անձրև գար, հլա ոչինչ, բայց ահա որ տիպի քամի է ու փոշի անձրևի տակով, բայց ես գնացի Wildberries ու վերցրեցի պատվերը, սոյո։ Սենց ասմինոգ շտատիվ եմ պատվիրել։
միակ բանը, որ հիմա ուզում եմ ես անձրևից ու սենց թրջվելուց հետո, այդ մի բաժակ տաք կոֆե խմելն է ու ինչ-որ կինո կամ սերիալ նայելը։ Ուֆ, զզում եմ սենց քամոտ օրերից, հլա անձրևը ոչինչ, զոնտի կողես, բայց որ սենց քամիա ու փոշի, յախ։ Հիմա միասին կպատրաստենք աղի կարամելով matcha latte, նույն ինքը salted caramel matcha latte։ Գնացինք պատրաստելու համար մեզ անդրաժեշտ է իհարկե salted caramel, որը պատվրել եմ Wildberries-ից, տեսած կլինեք իմ անցած վլոգերում, matcha, կաթ։ Կաթը սկզբում մի քիչ լցնում եմ ու տաքացնում եմ, կարամելից մի քիչ ավելացնում եմ բաժակի մեջ, ավելացնելու ենք կաթը, հետո մեր matcha-ն, եւ matcha-ն պետքա առանձին մի հատ փոքրիկ բաժակի մեջ հարել։ Հարում ենք մի քիչ ջրի հետ։